Շուրջ 1 տարի եղավ, ինչ մեզ է չի Հայոց պատմության ամբյոնի նախկին վարիչ, պատմահանգիստունի դոկտոր պրոֆեսոր, ճանաչված պատմաբան մեր շատ սիրելի Արտակ Մովսյանը։ Մենք որոշել էինք դեռ ապրիլին նրան նվիրված հուշ ցերեկույթ հրավիրել, բայց համավարակի պատճառով, որին զոհ գնաց նաև մեր գործընկերը, հետաձգվեց այդ միջոցառումը։ Ասեմ, որ միջոցառման սկիզբը իհարկե Ակադեմիա Արևելագիտության ինստիտուտում է սկսել ընդամենը 2 ամիս առաջ, բայց մենք որոշեցինք, որ մեր մոտ դե ավանդույթի ուժով, քանի որ հիշենք, որ գրեթե բոլոր անվանի դասախոսների, մտավորականների հուշ ցերեկույթ միջոցառում ենք արել, նաև հրավիրել են գիտական կոնֆերանս անցկացրել, հերթական անգամ մեր սիրելի Արտակի համար որոշեցինք անպայման անցկացնել։ Կոնֆերանսը 8 զեկուցումներ են, հիմնականում Հայոց պատմության ամբիոնի դասախոսներ, այդ թվում ես, և արևելագիտության դասախոսներ, հիմնականում նվիրված է Մովսյան Արտակի հիշատակին և ընդգրկում է հին և հնագույն շրջանի պատմության հիմնախնդիրներ։ Կոնկրետ ինչ նպատակ ունի այս միջոցառումը։ Առաջին հերթին մեր նոր սերնդի մեջ նման անհատի հայրենապաշտ հայորդու, ազգանվեր հայորդու, ես կասեի, ազնիվ, ազնվագույն ընկերոջ հիշատակը վարպահել։ Եվ շատ-շատ մեր ուսանողների նաև դասախոսն է եղել նա, կենթանի լեգենդ պետք է ասել, ընդամենը 5 տասնամյակ ապրեց, ստեղծեց մեծ պատմական ժառանգություն, հզոր պատմական ժառանգություն և քաղաքացիություն տվեց Հայոց պատմության, Հայոց պետականության ավելի շուտ կազմավորման, այն հասնելով 3-րդ հազարամյակի սկիզբը և մցվեց դասագրքերի մեջ հենց նրա շնորհիվ։ Միայն նա, եթե ոչ մի բան չաներ, միայն այս կարևորագույն միջոցառում բավական էր, որպեսզի նրան նա մեծ ճանաչում բերվեր։ Ինքը ներկա էր և նաև ինքը ապագա էր։ Իր էներգիան, իր նախանձախնդրությունը գիտության նկատմամբ, իր ճիղը, որ ինքը ուներ և հավատում էր այն գործին, որ ինքը անում էր, նոր սերնդին կրթելու, նոր գիտելիք ստեղծելու, նոր գիտելիք փոխանցելու հետ կապված, մեզ հնարավորություն չի տալիս նրա մասին խոսել անցյալով, որովհետև ինքը միշտ ներկա է լինելու Երևանի պետական համալսարանի մեջ, պատմության ֆակուլտետի մեջ, և երբեմն, երբ Արտակի հետ հանդիպում ենք միջանցքում, խոսում ենք տարբեր հարցերի մասին, քննարկում ենք, և ամեն մի հարցի քննարկման մեջ երևում էր նախանձախնդրությունը, մինչև վերջ այսպես պայքարելու ամրությունը։ Ու երբ այդ լուրը մենք իմացանք, ուղղակի բոլորս շոկ ապրեցինք, և որևէ մեկը չէր հավատում, որ նման բան հնարավոր է, բայց ցավոք համավարակը մեզանից, համասարանից և համասարանի դասախոսական կազմից տարավ շատ-շատ արժանի մարդկանց, և այսօր մենք հավաքվել ենք հիշելու այդ արժաններից մեկին, Արտակ Մովսիսյանին։ Ես կարծում այս սերմը, որ Արտակ Մովսիսյանը իր ակտիվ դասախոսություններով, իր գիտական մտքերով ցանել է ուսանողների մեջ, այդ սերմը դեռ բողբոջելու է, արդյունք է տալու, և այն ուսանողները, որոնք հիշում են իր դասախոսությունները, կվկայեն այդ մասին։ Ես կարծում, որ Երևանի պետական համալսարանը այն կարևոր հաստատությունն է, որը անցյալ է ներկա ապագայի շարունակականության։ Մենք պետք է հիշենք մեր մեծերին, մեծարենք նրանց, անընդհատ նրանց հիշողությունը պետք է վառ պահենք մեր սրտերում և բոլոր տեսակի միջոցառումներում, և շատ ուրախ եմ, որ այսօր պատմության ֆակուլտետը նախաձեռնել է նման միջոցառում հիշելու և մշտապես մեր մտքերում ու սրտերում պահելու Արտակ Մովսիսյանի անունը անձկանալու։ Ես կարծում եմ, որ նման գիտաժողովները և ցերեկույթները տարբեր ֆակուլտետներում մեր մեծամասներին հիշելու հետ կապված պետք է մենք անընդհատ ունենանք, և մենք սրանով պետք է ցույց տանք, որ մենք հիշում ենք, մենք հիմնվում ենք այդ գործի վրա, որ իրենք արել են, և ամուր կանգնած ենք մեր
ակունքներում եւ պետք է նայենք դեպի ապագան։ Հոսյան արքակը մեր պատմագիտության մեջ իսկապես խորը հետք թողեց։ Ես գիտեմ, որ մենք էլի խորը հետք թողելու նման գիտնականները այնպես չէ, որ 20 թվական եւ ավարտ, նա ապացույց է նաեւ այս գիտաժողովն է, ապացույց է նաեւ վերջերս հրատարակված իր գիրքը, որը փաստացի ինքը հրատարակեց, իր նյութն է, մենք ընդհանրապես տեխնիկական աշխատանք ենք կատարել այդ մեծ հաշվով, այն գիրքը, գրքերը, այն աշխատությունները, որոնք դեռևս էլի կհրատարակվեն, այսինքն մարդը նույնիսկ այս ամենից հետո էլի մեր հասարակությանը, մեր հանրապետությանը էլի ինչ-որ մի բան տալիս է։ Այսա նրա մեծության մասին է խոսում, սա խոսում է մարդ կերպարի մասին է խոսում, մարդ, որը իսկապես տալիս էր ամենածորդ, մարդ, որը նվիրված էր իր հայրենիքին, մարդ, որ նվիրված էր իր ժողովրդին։ Այսօր եթե Արևելագիտության ինստիտուտի հին Արևելքի բաժին այցելեք, ապա այնտեղ մի քիչ ցավով եմ նշում, բայց կա երկու նկար, մեկը Գագիկ Խորենիչ Սարգսյանին նկարն է եւ մեր Մոսյան Արտակի նկարը։ Շատ հետաքրքիր է, որ նրանք երկուսն է իրար կողքի են, գիտեք, որ նա եղել է նաեւ Գագիկ Սարգսյանի մեր լավագույն գիտնականներից մեկի եւ նույնպես լավագույն, այսպես որպես եւ գիտնական եւ որպես մարդ եւ հայ քաղաքացի կերպար լավագույններից մեկն է եղել եւ Մոսյան Արտակը նաեւ իր մոտ է աշակերտը, իրեն է աշակերտել, համարում էր իր ուսուցիչներից մեկը նրան եւ շատ այսպես մեզ համար ամենայն դեպս հին Արևելքի բաժնի գիտաշխատողներիս համար շատ այսպես նաեւ մենք պարտավոր ենք, մեզ համար պարտավորեցնող է նաև այն մարդիկ, ովքեր որ թեկուզ մեզ նկարի տեսքով են նայում, որ մենք այն գիտական բարձունքները, որոնք ժամանակի նրանք նվաճել են, փորձանք էլ այդ ամենը ավելի վեր բարձրացնել, վարպահել այդ հիշատակը, այդ մակարդակը, այդ հիշատակը և այն մոտեցումներն ու այն պատկերացումները, որ իրենք ունեին։ Այսօր եկել եմ այստեղ իմ հարազատ սև շենքը ԵՊՀ-ն մասնակցելու նվիրված պարոն Արտակ Մովսիսյանի հուշ-ցերեկույթին։ Պարոն Մովսիսյանի մասին խոսելիս գիտեք բազմաթիվ են կարծիքները, զգացումներն ու զգացողությունները։ Երևի բախտ է մեզ վիճակվել հանձինս ինձ լինելու նրա ուսանողուին։ Երբևիցե չէի պատկերացնի եւ չէի մտածի, որ կրկին գալով հարազատ մայրբու պարոն Մովսիսյանին այստեղ չեմ տեսնի։ Ամեն անկյունում, ամեն լսարանում ես զգում եմ նրա ներկայությունը։ Հիշում եմ, երբ առաջին կուրս էինք, նոր էինք եկել եւ այնքան օտար էր ամեն ինչը մեզ, առաջին դասավանդությունը եղել է պարոն Մովսիսյանին եւ մեզ պատմել ավարայրի ճակատամարտը, մինչև հիմա հիշում եմ իր խոսել, իր ներկայացնելը, իր շարժուձևը, իր դասընթացները։ Ինձ համար պարոն Մովսիսյանը միշտ եղել է, կա եւ մնում է հայոց պատմության լեգենդներից մեկը։ Քանի նրա հիշատակը կա, ինձ թվում է երբեք հայոց պատմությունը չի մարի եւ ցավոք այսօր շատ-շատ են մեր պատմության նկատմամբ ոտնձգությունները, սակայն լինելով Արտակ Մովսիսյանի ուսանողուհին, կարծում եմ, որ դեռ շատ-շատ երկար տարիներ մենք կհիշենք եւ մեր պատմությունը նույն հունով կընթանա։ Վահագն ռազմահայրենասիրական, բարեգործական հասարակական կազմակերպություն, ՎԿԱԿ-ն, բավական չէ իր ազգի զավակը լինել, պետք է նաեւ նրա հրաշուն զինվորը լինել, Գարեգին Նշտել։ Թեթմահու պարգևատրվում է գաղափարի մարտիկ, ազգի նվիրյալ Արտակ Երջանիկի Մովսիսյանը, Վահագն Զորության ռազմի աստված, ոսկյա հուշանշան։